Ինչպե՞ս է պետությունը ֆինանսավորում գյուղատնտեսության ոլորտի զարգացումը։ Որքա՞ն գումար է հատկացվում մեր երկրի գյուղատնտեսությանը և ինչ նպատակներով։ 2024 թվականին այս ոլորտին նախատեսվել է ուղղել 42,3 միլիարդ դրամ, գումար, որն ընձեռում է զարգացման նոր հնարավորություններ։ Բայց արդյոք այն բավարա՞ր է ոլորտի արդիականացման մարտահրավերների լուծման համար։ Այս ֆինանսավորումը 2023 թվականի համեմատ աճել է 7%-ով, ավելանալով 0,6 միլիարդ դրամով։ Սակայն պատկերն ամբողջական դարձնելու համար պետք է նշել, որ այն կազմում է մեր երկրի ՀՆԱ-ի ընդամենը 0,42%-ը և պետական բյուջեի ընդհանուր ծախսերի 1,32%-ը։ Ո՞վ է կառավարում այս միջոցները։ Գյուղատնտեսության ոլորտի բոլոր բյուջետային ծրագրերն իրականացվում են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կողմից։ Ո՞ւր են ուղղվում այս ֆինանսական հոսքերը։ Բյուջեի ամենամեծ բաժինը՝ 55,7%-ը կամ 23,5 միլիարդ դրամը նախատեսված է գյուղատնտեսության արդիականացման ծրագրի համար։ Ծրագիրն ուղղված է ոլորտի առանձին ուղղությունների զարգացման աջակցությանը, ներառելով ինտենսիվ այգեգործությունը, գյուղտեխնիկայի լիզինգը, արդիական ոռոգման համակարգերը, կարկտապաշտպան ցանցերը, անասնապահությունը, ջերմոցային տնտեսությունները և գյուղմշակաբույսերի մշակությունը։ Անդրադառնանք երկրորդ ծրագրին՝ 35,5%-ը կամ 15 միլիարդ դրամը նախատեսված է գյուղատնտեսության խթանման ծրագրի համար։ Գյուղատնտեսության խթանման ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել աջակցություն անասնաբուծության ներդրումային ծրագրերին, գյուղատնտեսական նշանակության հողերի միավորմանն ու արդյունաբերական խեցգետնաբուծության զարգացմանը։ Ֆինանսավորմամբ երրորդ ծրագիրը անասնաբուժական ծառայություններ ծրագիրն է, որին նախատեսվել է հատկացնել 6,8%-ը կամ 2,9 միլիարդ դրամ։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել ախտորոշիչ և կանխարգելիչ պատվաստումներ կամ միջոցառումներ, ինչպես նաև խոշոր եղջերավոր կենդանիների համարակալում։ Մնացած միջոցներն ուղղվում են բուսաբուծության խթանմանը, բույսերի պաշտպանությանը և գյուղական ենթակառուցվածքների վերականգնմանն ու զարգացմանը։ Գյուղատնտեսության ոլորտի բավարար ֆինանսավորումը երկրի պարենային անվտանգության, տնտեսական կայունության և գյուղական համայնքների զարգացման գրավականն է։ Պետական ներդրումները գյուղատնտեսության մեջ ոչ միայն բարձրացնում են ոլորտի մրցունակությունը և արդյունավետությունը, այլև նպաստում են գյուղական բնակավայրերի պահպանմանն ու բնակչության արտահոսքի կանխմանը։